Արդյոք հայ եկեղեցու պատմությունը հանվում է դպրոցական ծրագրերից թեմայի շուրջ քննարկումները քանի օր է չեն դադարում։ Եկեղեցու մասին գիտելիքը, ինչպես նաև արժեհամակարգային բաղադրիչների դպրոցից անելու որևէ խնդիր դրված չէ։ Խոսքը դրա մատուցման, մանկավարժական ամբողջական և ինտեգրված մատուցման մասին է։ Պարզաբանում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից։ Եթե չի ուսումնասիրվում հայ եկեղեցու պատմությունը առանձին դասակերպով, դա չի նշանակում, որ հայ եկեղեցու պատմությունը չի ուսումնասիրվելու ընդհանրապես։ Դա նշանակում է, որ հայ եկեղեցու պատմությունը կարող է ուսումնասիրվել նաև հայոց պատմություն առարկայի շրջանակներում, հայոց պատմության առարկայի դասագրքի մեջ ինտեգրելով։ Նոր չափորոշիչի նախագիծը քննարկման է դրված Իդրաֆտ կայքում։ Նախարարությունը վստահեցնում է, բոլոր առաջարկությունները ուսումնասիրվելու և լայնորեն քննարկվելու են։ Ֆեյսբուքյան իր էջում թեմայի վերաբերյալ գրառում է կատարել կրթության փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Առնվազն տարօրինակ է, երբ եկեղեցու պատմության առարկայի ջատագովությամբ զբաղվում են մարդիկ, որ սեփական երեխաներին գերադասել են պետական հանրակրթական դպրոցների փոխարեն տանել այն դպրոցներ, որտեղ եկեղեցու պատմությունն իբրև առանձին առարկա չի ուսուցանվում, առնվազն այն ձևաչափով, ինչ մյուս դպրոցներում է։ Մինչ այդ Մայրաթուր Սուրբ Էջմիածնից են ահազանգում նախարարությունը պատշաճ քննարկումներ չի անցկացրել և միանձնյա որոշում է կայացրել։ Վերջին հանդիպումը եղել է անցյալ տարի, հունիսի 17-ին, դրանից հետո այլևս եկեղեցին որևէ մասնակցություն չի ունեցել քննարկումներին և միայն այս տարվա հունիսի 11-ին Մայրաթուրի համապատասխան բաժնի տնօրենը հրավիրվել է փակ քննարկման, երբ արդեն ամեն հարց լուծված էր։ Ասողի Կաբեղա Կարապետյանի խոսքով պետությունը քաջատեղյակ է հայ եկեղեցու պատմություն առարկայի արդյունքներից, որոնք արձանագրվել են դասավանդման 10 տարիների ընթացքում։ Նա կարծում է, որոշումը քաղաքական է։ Եթե ասում են արդեն պատրաստ է չափորոշիչը և դրել են քննարկման, և մեզ հետ նախապես չեն համաձայնեցրել հանելու, միացնելու և կամ այլ ձևաչափով առարկան մատուցելու, բնականաբար քաղաքական որոշում է։ Այն փաստը, որ առարկան միացվում է այլ առարկայի, դա արդեն խոսում է այն մասին, որ առարկան գոյություն չունի, որպես այդպիսին իր անվամբ, իր գիտական կարգով, իր ծրագրով և իր հետապնդած նպատակով։ Առարկան սոսք հայ եկեղեցու պատմություն չէ, այն ներկայացնում է հայոց եկեղեցին իր ամբողջության մեջ, երեխային տալիս է գիտելիք նաև այլ կրոնների մասին, ձևավորում է հայ մարդուն և կերտում հայի բարոյական նկարագիրը, ասում է հոգևորական է։ Անել այս առարկան նշանակում է չճանաչել սահմանադրորեն և պետական օրենքով սահմանված հայոց եկեղեցուն որպես ազգային եկեղեցի, և ինձ համար արդեն բազմիցս բարձրաձայնել եմ, հանել այս առարկան կամ տարալուծել այլ առարկայի մեջ հայոց եկեղեցու պատմություն առարկան նշանակում է եղծել, վերացնել հայկական դպրոցի ազգային նկարագիրը։ Որոշումը անակնկալ է եղել նաև դպրոցի հասակների և նրանց ծնողների համար։ Սկուզեի, որ առանձին լինաս։ Պատմություն չի կարելի ձեռք տալ ընդհանրապես, թե եկեղեցուն լինի, թե ժողովրդին լինի, թե երկրի լինի։ Սխալ է հանելը։ Հանրապես, միասին շատ դժվար կլինի։ Հայ եկեղեցու պատմությունից ինչ եք ինչ։ Ինչ անցել ենք նաև հայոց պատմությունից։ Դա մտնում է հայոց պատմության մեջ, ընչեն առանձին ծանրաբերնում երեխեքին։ Կարծում եմ հայոց եկեղեցու պատմությունը պետք է թողնել դպրոցում անպայման, որտեղ հայազգը պետք է անգիր իմանա, թե ինչ պատմություն ա ունեցել անպայման եկեղեցու պատմությունը։ Այո, այո, ես էլ եմ անցել, հետո արտասահման եմ մեկնել Ռուսաստանում եմ ես դպրոց գնացել, բայց ես գոհ եմ այդ տարիներից, որ ես եկեղեցու պատմություն եմ անցել և շատ բան գիտեմ մեր պատմությունից։ Հեզոք էլի, եթե երևի չհեզոք ենք այդ ամենի չի նայում, նենց այդ առարկան կարևոր է, որ ընդհանրապես հանն այդ առարկան, այդ դեմ կլինենք, բայց որ էլի հայոց պատմության հետ կցելուն էլի անցնելու ենք, դեմ չենք։ Հայ եկեղեցու պատմություն առարկայի պահպանության համար եկեղեցին պատրաստ է ցանկացած քննարկման ցանկացած ձևաչափով։ Մայրաթուրը սկզբունքորեն դեմ է այն այլ առարկաների մեջ տարալուծելուն։ Տեր ասողիկը կասկածներ ունի, որ այս չափորոշիչը մեկ նպատակ է հետապնդում՝ ջնջել հայ եկեղեցու առարկան մեր դպրոցներից։ Իզաբելա Հովանիսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։